Ողջույն սիրելիներս, ինչպիսին են եկվորյակները եւ իրենց բնութագիրը։ Եկվորյակների մոլորակային տիրակալը Մերկուրին է։ Քանի որ սա մտքի եւ բերճախոսության մոլորակն է, նա իր իշխող մարդուն օժտում է լավ ինտելեկտով, համոզելու էներգետիկ ուժով եւ կյանքի նկատմամբ համարձակ հայացքով։ Եկվորյակների համար դժվար կամ անհասանելի ոչինչ չկա։ Ճանապարհին չկան խոչընդոտներ, որոնք նա չկարողանա լուծել։ Բացի բեղմնավոր մտքից, Մերկուրին հատուկ իմաստությամբ է օժտում եկվորյակներին։ Այս նշանի մարդիկ շատ ուրախալի եւ խորաթափանց են։ Հեշտությամբ են նկատում կեղծիկը եւ հիանալի հասկանում մարդկանց։ Դրական հատկություններ։ Եթե Մերկուրի դիրքն իր բնակավայրում հզոր է, ապա ծնված մարդը կունենա ստեղծագործ բնավորություն։ Օշտված կլինի զարգացած երևակայությամբ եւ բարձր ինտելեկտով։ Դա արդեն ցույց է տալիս նաթալ քարտը։ Նրա տաղանները ներառում են բերճախոսություն, նուրբ խորաթափանցություն, մտքի ճկունություն, խելք, դիվանագիտություն եւ գործնականություն։ Եկվորյակը հանրության սիրելին է, ուր էլ գնա ամենուր ընկերներ կգտնի իր համար եւ ամենուր կսիրվի, չհասկանալով թե ինչու։ Եկվորյակը իր իշխող մոլորակի հետ միասին երիտասարդության խորհրդանիշն է։ Նրանց կյանքի ներուժը շատերին անտարբեր չի թողնում։ Ինչպես զանգվածային միջոցառումներ կազմակերպելու կարողությունը, այնպես էլ պատասխանատու աշխատանքը այս նշանի ներկայացուցիչներին հաջողակ են դարձնում ցանկացած ոլորտում։ Բացասական հատկություններ։ Եկվորյակների հիմնական թերություններից մեկը մտքերի ու գաղափարների անհամապատասխանությունն է։ Կեղծ հավակնություններն ու խաբեությունը նույնպես հաճախ գայթակղիչ են դառնում նրանց հետ հարաբերություններում։ Անլուրջ պահվածքը, որով շատերը կարծում են, որ եկվորյակն օժտված է, դա իրականում շփվելու եւ գործելու անզսպելի ցանկության արդյունքն է։ Այս նշանի մարդիկ հաղորդակցության համար խոչընդոտներ չեն տեսնում։ Խոսակցության մեջ նրանց դյուրին են ու անկաշկանդ։ Այնուամենայնիվ, եկվորյակները հաճախ տարապում են իրենց հանդեպ կենտրոնացվածության պակասի եւ ինքնադիրապետման բացակայության պատճառով։ Իրենք կարողանում են անել ամեն ինչ, բայց կյանքում նրանց պակասում է մի բան՝ ուժեղ արտաքին հենարան։ Առաջատար տարը դա օդն է։ Եկվորյակների առաջատար տարը օդը առաջին հերթին վկայում է շփման բարձր աստիճանի մասին։ Այս տարի մարդը միշտ շփվող է, հեշտությամբ հարմարվում է հանգամանքներին, ազատորեն շփվում է տարբեր մարդկանց հետ։ Սակայն միևնույն ժամանակ այս տարը եկվորյակներին օժտում է հանկարծակի փոփոխականությամբ, ավելորդ ինքնավստահությամբ և երկակիությամբ։ Նրանց բնավորությունը փոփոխական է, զգացմունքներն ու մտքերը հաճախ ցրված են։ Օդ տարերքի մարդիկ պատկանում են սանգվինական խառնվածքին։ Իրենք աշխույժ, շարժուն, տպավորիչ մարդիկ են, արագ ռեակցիայով։ Առաջատար խաչը դա փոփոխական։ Եկվորյակի կենթանակերպի նշանը գտնվում է փոփոխականի կամ այլ կերպ ասած շարժական խաչի ազդեցության տակ։ Նրա տակ ծնված մարդիկ օժտված են մտքի զարմանալի շարժունակությամբ, ակտիվ կենսունակությամբ, փոփոխվող իրադարձություններին արագ արձագանքելով։ Մյուսների համար դրանք փոփոխական են թվում, կյանքում նրանք գիտեն, թե ինչպես գտնել ոչ ստանդարտ լուծումներ։ Եկվորյակները, որպես շարժական խաչի նշան, կողքից ճնշում չեն ընկալում իրենց վրա և ամեն կերպ փորձում են դուրս գալ ուրիշների ճնշումից, բայց նպատակին հասնելու համար նրանք հակված չեն առաջ գնալու բռունցքներով, այլ ավելի շուտ ինտրիգներ կանեն, խաղալով բոլոր բարդ հոգեբանական խաղերը։ Արևելյան կիսագունդը, որը ներառում է եկվորյակների նշանը, կապված է անհատականության հետ։ Սա առաջնորդների կիսագունդն է, և նրա ազդեցության տակ գտնվող մարդը կձգտի առաջին հերթին իրականացնել սեփական նպատակներն ու վերաբերմունքները, այլ ոչ թե հոգալ ուրիշների բարեկեցության մասին։ Եկվորյակ տղամարդիկ։ Եկվորյակ տղամարդիկ ամբողջ կենթանակերպի ամենահմայիչ ու ամենաուրախն են։ Նրանք սիրում են զվարճանալ կամ պատահական զրույցներ վարել մարդկանց հետ։ Նրանց զենքը կախված լեզուն է ու խոստումները, որոնք ցավոք հազվադեպ են կատարվում։
Շոյող ելույթները, քաղաքավարությունն ու քնքշությունը թույլ են տալիս նրանց փնտրել գրեթե բոլոր կանանց բարեհաճությունը։ Հասարակության մեջ շփվող եւ կենսուրախ արական սեռի եկվորյակները միշտ ուշադրության կենտրոնում են։ Նրանք միանում են ցանկացած թիմին եւ ընկերություն են անում գրեթե բոլորի հետ, ովքեր իրենց տեսադաշտում են։ Այնուամենայնիվ, նրանք ընտրովի չեն ոչ սիրո, ոչ էլ ընկերության մեջ։ Խոստանալն ու չկատարելը նրանց համար նորմ է։ Եվ ոչ թե այն պատճառով, որ նրանք իրենց խոսքի տերը չեն, այլ այն պատճառով, որ հանգամանքներն այդպես են զարգացել, կամ խոստացվածը կորցրել է արդեն իր իմաստը, կամ հարյուրավոր այլ պատճառներ։ Եկվորյակներն ամեն ինչի վերաբերյալ կարծիք ունեն, պետք չէ մտածել, որ նրանք դա չունեն։ Պարզապես նրանց հայացքները եղանակի պես փոխվում են։ Ինչ-որ մեկը ինչ-որ տեղ ասաց, որ դա այլևս մոդայիկ կամ ֆունկցիոնալ չէ, և նրանք ինչպես օդի նշան կփոխեն իրենց տեսակետը։ Բայց դժվար կլինի նրանց համար, ովքեր կորոշեն համոզել եկվորյակ տղամարդուն ցանկացած հարցում։ Նույնիսկ ամենահամառները վեճի ժամանակ կոտրվում են նրանց հետ։ Նրանք եսասեր են, և չնայած թվացյալ հուզականությանը, որը դրսևորվում է շփման ընթացքում։ Սիրահարված եկվորյակ տղամարդիկ, այս տղամարդիկ անողոք ռոմանտիկներ են։ Նրանք միշտ սիրահարված են, ինչպես իրենց թվում է, վերջնականապես ու անդառնալիորեն։ Սակայն նրանց համակրանքը քամուպես փոփոխական է, ուստի պետք չէ նրանցից ուժեղ զգացմունքներ սպասել։ Չնայած այն հանգամանքին, որ նրանք ընդունակ են սիրելու, եկվորյակ տղամարդու սիրտը իսկապես նվաճելը շատ դժվար է։ Նրան հանդիպելու առաջին օրերին կնոջը կարող է թվալ, թե նա միակն է, բայց դրանից հետո կարող է զգալ օտարություն և լռություն։ Նրան ձեզ մոտ կարող եք պահել միայն վախով, կորստի վախով։ Երբ նա հասկանում է, որ իրեն մերժել են, հոգեբանական մազոխիստի նման կարող է տարիներ շարունակ տառապել, և հենց այդ ժամանակում է նրա սերն արթնանում։ Նրա կողքին անպայման պետք է ուժեղ մարդ լինի։ Կանայք հազվադեպ են կարողանում հասկանալ այս տղամարդու փոփոխական տրամադրվածությունը։ Բայց նա, ով կարող է սիրել նրան բոլոր թերություններով, դրանք ընդունելով որպես առաքինություն, և ոչ թե վերափոխի իր կերպարը, այլ կմատնանշի իր արժեքը, ամենայն հավանականությամբ կդառնա նրա կյանքի ուղեկիցը։ Կնոջ համար, ում սիրում է եկվորյակ տղամարդը, նա կանի ամեն ինչ, որպեսզի նա իրեն թագուհի զգա։ Բայց նրա հետ հեռավորություն պահելն ուղղակի անհրաժեշտ է։ Լիովին հանձնվելով, կինը վտանգում է կորցնել իր սերը։ Ընտանեկան կյանքում կինը, ընտանիքը և երեխաները եկվորյակների համար որոշակի սոցիալական գործոն են, որին նրանք անպայման պետք է տիրապետեն։ Շնորհիվ այն բանի, որ նրանք հազվադեպ են փոխում իրենց ապրելակերպը, նույնիսկ հակասական միության մեջ, բախվելով անկեղծ փոխադարձ դիմացության, նրանք ամենից հաճախ փորձում են փրկել ընտանիքը։ Բայց չսիրված կնոջ հետ նրանք ցույց են տալիս իրենց ողջ եսասիրությունն ու դաժանությունը։ Եկվորյակները հաճախ ստում են։ Նրանք ստում են ոչ թե ինչ-որ բան թաքցնելու համար, այլ պարզապես այն պատճառով, որ դա իրենց դուր է գալիս։ Այս տղամարդիկ շատախոսներ և կատակասերներ են։ Նրանք սիրում են համեմել պատմությունը։ Հարաբերություններում նրանք սիրում են ցույց տալ իրենց անտարբերությունը, ինչը միշտ չի, որ ճիշտ է։ Ամենից հաճախ նրանք պարզապես փորձում են ցույց տալ իրենց զուգընկերոջը ազատության և անկախության հանդեպ սերը։ Նրանք սիրում են շփվել, ուստի շատ ընկերներ ու կապեր ունեն։ Եկվորյակ տղամարդու համար ընկերների հետ հանգստանալն անհրաժեշտ է։ Եկվորյակ հայր։ Որպես հայր, նա փորձում է ընկեր լինել իր երեխաների համար։ Բայց նա հակված է անկատար խոստումներով խարխլելու իր հեղինակությունը։ Նա երեխաներին դաստիարակում է ըստ տրամադրության։ Նա կարող է նախատել ամենափոքր հնարքների համար կամ զիջող լինել նշանակալից խեղկատակությունների համար, ամեն ինչ վերագրելով մանկությանը։ Նման հոր երեխաները հաճախ շեղվում են, բայց ավելի մեծ տարիքում նա հաճախ վստահելի ու ընկերական հարաբերություններ է պահպանում նրանց հետ։ Աշխատանքի վայրում։ Աշխատանքի մեջ եկվորյակ տղամարդիկ շատ արդյունավետ են։
Գործն անում են բարեխղճորեն։ Նրանք չեն խուսափում պատասխանատվությունից, այլ ընդհակառակը։ Հաճախ ուրիշների համար անսովոր նախաձեռնություն են ցուցաբերում։ Թեև հաճախ համոզված են, որ դա դեռ պատժելի է։ Եթե աշխատանքն իրեն հետաքրքիր է, նա ամբողջությամբ կհանձնվի դրան, բայց կորցնելով ոգևորությունը, կարող է անտարբեր լինել։